Հանրային հեռուստաընկերությանը նախորդային տված հարցազրույցի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնաբանել է անկախության հռչակագրի առնչությամբ իր մտահոգությունները։ Այսպիսի հայտարարություն է կարել, որ անկախության հռչակագիրը այն մասին է, որ Հայաստանի Հանրապետություն չի կարող գոյություն ունենալ։ Պարզաբանեք, խնդրում եմ։ Այո, դա մեր քննարկող նախորդ թեմայի հետ կապ չունի, որովհետև մենք մի դեպքում քննարկում ենք իրավաքաղաքական հարց, իսկ իմ հայտարարությունը քաղաքական է։ Իսկ ինչի մասին է այդ քաղաքական հայտարարությունը, հետևյալի մասին է, որ ըստ էության մենք մի շարք օբյեկտիվ, իհարկե, եւ սուբյեկտիվ, նաեւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով ըստ էության անկախության հռչակագրում դրել ենք մի տրամաբանություն, որը ենթադրում է երկար եւ խորը կոնֆլիկտներ մեր միջավայրի հետ։ Եվ իսկ այդ երկար եւ խորը կոնֆլիկտային տրամաբանությունը մեր միջավայրի հետ հետեւյալի մասին է, որ կամ այդ կոնֆլիկտների բերումով Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենալ չի կարող, հասկանալի տրամաբանությամբ, որտեղ պատկերացրեք, մենք ստեղծում ենք նորանկախ պետություն եւ դնում ենք կոնֆլիկտային տրամաբանություն Ադրբեջանի, Թուրքիայի, եթե շատ նախանձախնդիր լինեն ոմանք եւ ուզենան մեղադրել, ավելի լայն համատեքստում։ Բայց ժողովուրդ ջան, եկեք հասկանանք, ոնց ենք մենք ստեղ, ասում ենք պետություն ենք ստեղծում ու ամեն կողմ պատտվում ենք, սենց ենք անում։ Հաջորդ տրամաբանությունը այն է, որ մենք այս միջավայրում այս հարաբերությունը ունենալով, հիմա ոնց պետք է մենք դիմանանք այս միջավայրում, այս պայմաններում։ Դրա համար մեզ պետք է սուպեր հովանավոր։ Ուրիշ տարբերակ չկա։ Եթե մենք չենք կարողանում պայմանավորվել մեր միջավայրի հետ համակեցության եւ գոյակցության մասին, հաջորդ ո՞րն է, որ պետք է ապահովի մեր այսպես թե այնպես լինելիությունը, դա սուպեր հովանավոր ունենալու մասին է, որի բռունցքը ավելի մեծ է եւ ինքը իբր մեր թիկունքին կանգնում է եւ ինքն է մեր տեղը սենց անում բոլորին։ Հիմա այստեղ գալիս է երկրորդ ռիսկը, ոչ թե երկրորդ իրականությունը, կամ ինքը այնքան բռուցկը կթափարարի, այն մյուսները կվախենան, կգնան իր հետ կպայմանավորվեն, ոնց անեն, որ ինքը այդ բռունցքը չթափարարի, եթե շարունակի թափարարել, այդ բռունցքը ինչքան նրանց ուղղությամբ թափարվում, այնքան էլ մեր ուղղությամբ թափարվում, որովհետև մեզ էլ ասում է, տես հա, քեզ խելոք չպայես, այս բռունցքս հետ կքաշեմ ու քեզ հետ տեղի կունենա, ինչ որ տեղի կունենա, ինչի եւ տեղի ունեցավ։ Ընդ որում պարտադիր չի, դուք խորհրդավոր ժպտում եք, այս պարտադիր չի, որ մի բռունցքի մասին լինի խոսքը, բռունցքները կարող են լինել մի քանի։ Եվ այստեղ տրամաբանություն դրա մասին է։ Եվ ես նշանակում եմ, պարոն վարչապետ, որ առաջիկայում դուք կդիմեք հանրությանը սահմանադրական փոփոխություններ անելու առաջարկով եւ անկախության հռչակագիրը սահմանադրության առաջապանից։ Ես եկեք այդ հարցերը չկապենք իրար հետ, որովհետեւ այս խոսակցությունը սա սոցիալ հոգեբանական մակարդակի խոսակցություն։ Մեր անկախությանը վտանգող է անկախության հռչակագիրը, հետեւաբար սա ներողություն, բայց մեր համադրական դատարանը արդեն ասել է, որ մեր անկախության հռչակագիրը ինքը այսօրվա համար դե յուրե իրավական ուժ ունի միայն այդ հատվածով, որոնք համադրության մեջ բառացի արտահայտված են։ Իմ ասած մասերը համադրության մեջ ոչ մեկը բառացի արտահայտված չի, բայց այդ սոցիալ հոգեբանությունը դա թուղթ է, չէ՞, որը կա, որի մասին մենք ամեն տարի խոսում ենք, նշում ենք, հղում ենք անում քաղաքական մակարդակով, որը ըստ էության պետություն, ես ինչ եմ ասում, ասում եմ, մենք այս հոգեբանությամբ ենք պետություն ստեղծել, իսկ այդ հոգեբանությամբ պետություն ստեղծել ենք, եւ պետություն ստեղծելու պահից մենք ասել ենք, որ այս պետության գոյությունը հնարավոր չի հենց իմ նշած փաստերի բերումով։ Քննարկվում է, թե հաջորդի որ հատվածներում կշարունակվի սահմանազատման գործընթացը։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցի ընթացքում անդրադարձել է նաև սահմանազատման գործընթացին։ Սահմանազատումը դուք գիտեք, որ վերջին հանդիպումը տեղի ունեցավ հոկտեմբերին, եթե չեմ սխալվում, եւ սահմանազատման հանձնաժողովները հետեւյալն են արել, փոխադարձաբար առաջարկներ են ներկայացրել, թե որ հատվածներում շարունակեն սահմանազատումը, եւ Հայաստանը իր մոտեցումները ներկայացրել, Ադրբեջանը իր մոտեցումը, հիմա հաջորդ հանդիպման ժամանակ կորոշվի, թե որ հատվածում
սահմանազատումը շարունակենք։ Հիմա գիտեք, որ Ադրբեջանում մեծ միջազգային համաժողով է տեղի ունենում եւ ակնհայտորեն կառավարության անդամները կենտրոնացած են, ենթադրում եմ, որ եւ գոնե ըմբռնումն այն է, որ COP29-ի ամփոփումից հետո պրոցեսները կշարունակվեն։ Պետք է գյումրեցուն հնարավորություն տանք, որ ինքը իր քաղաքապետին ընտրի, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Այն հարցերը, որոնք հրատապ կան, ըստ հնարավորության մենք լուծել ենք եւ կլուծենք։ Ինչ վերաբերում է ավելի ընդհանրական հարցին, դրա ճանապարհը ընտրություններ անցկացնելն է, բայց հիմա պարզվում է իրավական առումով դրա հետ էլ խնդիր կա եւ որոշակի օրենսդրական փոփոխություններ պետք է տեղի ունենան։ Եվ մեծ հաշվով մեր խնդիրը հետևյալն է, որ մենք պետք է գյումրեցուն հնարավորություն տանք, որ ինքը իր քաղաքապետին ընտրի։ Բայց մյուս կողմից էլ էլի ես ուզում եմ հետևյալը ասեմ, որ այնինչ տեղի ունեցել, ես չեմ կարող դա այլ կերպ գնահատել, անպատասխանատվության բացառիկ դրսևորում է, եւ բոլոր այն շահարկումները, թե կառավարությունը որևէ ձևով որևէ մեկին ճնշել է, որ իրական գործերի միջոցով ճնշում։ Կառավարությունը որևէ մեկին որևէ ձևով ճնշել է, որ նա ինչ որ գործողություն անի կամ ինչ որ գործողություն չանի, դա բացարձակ անհետեցություն է, այդպեսի բան ուղղակի չէր կարող լինել եւ չի կարող լինել։ Ինչ վերաբերում է քրեական գործերին, քրեական գործերի հետ կառավարությունը որևէ կապ չունի եւ չի կարող ունենալ։ Այսինքն եթե կա փաստ, ուրեմն կա քրեական գործ եւ կլինի եւ պետք է լինի քրեական գործ, եթե չկա փաստ, քրեական գործ չի կարող լինել։ Երեխաները հաշվի առնելով նրանց տարիքային եւ զարգացման առանձնահատկությունները առավել խոցելի են իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Հետևաբար նրանց իրավունքները պետք է լինեն առանձնահատուկ ուշադրության ներքո։ Անցնող շաբաթ ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովը խորհրդարանական լսումներ էր կազմակերպել։ Առանցքում 2025 թվականին Ժնևում ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում տեղի ունենալիք համընդհանուր պարբերական դիտարկ Մարկման 4-րդ շրջանի Հայաստանի Հանրապետության ազգային զեկույցի քննարկումներ։ Երեխաները մշտապես մեր գործունեության առանցքում են։ Նրանք պետք է լինեն յուրաքանչյուրիս առանձնահատուկ հոգացության եւ ուշադրության ներքո, նրանց հոգեբանական առողջ զարգացման, սոցիալական ներգրավման գործընթացը լավագույնս իրականացնելու, նրանց գիտելիքները, տաղանդը, կարողությունները, հմտությունները դրսևորելու նպատակով հնարավորություններ ստեղծելու, նրանց իրավունքների խախտումները նվազագույնին հասցնելու նպատակով։ Լսումների սկզբում ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունեցավ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգ քող Ֆրանսուազ Ժակոբը։ Չնայած բազում մարտահրավերներին, որոնք եղել են վերջին 5 տարիներին, Հայաստանը կարողացել է համապատասխանեցնել եւ ընդունել նոր օրենսդրական ակտեր ու ռազմավարություններ, որเปզի խթանի երեխաների պաշտպանությունը եւ երաշխավորի կրթության հասանելիություն բոլորի համար, ներառյալ Լեռնային Ղարաբաղից փախստական երեխաներին, նշեց Ֆրանսուազ Ժակոբն ու անդրադարձավ այն մարտահրավերներին, որոնց առաջ կանգնած է մեր երկիրը։ Երեխաները մշտապես մեր գործունեության առանցքում են։ Նրանք պետք է լինեն յուրաքանչյուրիս առանձնահատուկ հոգացության եւ ուշադրության ներքո, վերջիններիս հոգեբանական առողջ զարգացման, սոցիալական ներգրավման գործընթացը լավագույնս իրականացնելու, գիտելիքները, տաղանդը, կարողությունները, հմտությունները դրսևորելու նպատակով հնարավորություններ ստեղծելու եւ իրավունքների խախտումները նվազագույնի հասցնելու համար։ ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացում Հայաստանի ազգային զեկույցի նախապատրաստական աշխատանքները համակարգող գերատեսչությունն արտաքին գործերի նախարարությունն է։ Կառույցը կարևորում է երկրի օրենսդիր մարմնի ներգրավվածությունը եւ գնահատում մինչ այս ընթացակարգն անցնելը հարցի վերաբերյալ քննարկումներ կազմակերպելը։ Խորհրդարանն առանցքային դեր ունի մարդու իրավունքների ոլորտում մեր երկրի միջազգային պարտավորությունների կատարման տեսանկյունից, նշեց երկրի արտաքին քաղաքականությունը մշակող գերատեսչության փոխնախարարն ու ելույթը կենտրոնացրեց համընդհանուր պարբերական զեկույցի ընթացակարգերի վրա։ Համընդհանուր պարբերական դիտարկումն իր բնույթով մշտադիտարկման եզակի միջպետական մեխանիզմ է, ինչպես միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային ողջ համակարգում։ Այն թույլ է տալիս ապահովել պետությունների հաշվետվողականությունը մարդու իրավունքների ոլորտում և ներկայացնել պետության առանցքային ձեռքբերումները, համրապնդելով վերջինիս միջազգային հեղինակությունը։ Այդ է պատճառը, որ համընդհանուր պարբերական դիտարկումը
Մարդու իրավունքների ոլորտում Հայաստանի միջազգային հաշվետվողականության ապահովման տեսանկյունից ամենակարևոր գործընթացներից մեկն է, եթե ոչ ամենակարևորը։ Համընդհանուր պարբերական դիտարկման առաջին զեկույցի քննարկումը մեր երկրում եղել է 2010 թվականի մայիսին, երկրորդինը 2015-ին, երրորդինը 2020-ին և այժմ մեր երկիրը պատրաստվում է 2025 թվականի զեկույցին, որում պետք է անդրադարձ կատարվի ինչպես դիտարկման երրորդ շրջանի ընթացքում երկրին տրված հանձնարարականներին, Հայաստանում մարդու իրավունքների ոլորտում կատարված բարեփոխումներին, այնպես էլ մեր երկրի առջև ծառացած մարտահրավերների։ Արտաքին գործերի նախարարությունը համընդհանուր պարբերական դիտարկման զեկույցի նախապատրաստական աշխատանքների փուլում է այս պահին գտնվում և այս ամսվա ավարտին արդեն կսկսենք հանրային քննարկումները մեր հասարակական կազմակերպությունների, այլ գերատեսչությունների, ներկայացուցիչների և բնականաբար ազգային ժողովի գործընկերների և մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ համատեղ։ Կրթության ոլորտում ևս երեխաների պաշտպանության ուղղված աշխատանքներ են իրականացվում, դրանք խարսված են մի քանի հիմնական սկզբունքների վրա՝ ներառական, որակյալ և հասանելի կրթության ապահովում, կրթության և համակարգի գործունեության արդյունավետության բարձրացում։ Թեև երեխաների իրավունքների պաշտպանության համատեքստում զարգացումներն ու փոփոխությունները շատ են, այնուամենայնիվ դրանց հետ մեկտեղ շատ են նաև խնդիրները, ընդգծեց մարդու իրավունքների պաշտպանն ու այս համատեքստում խոսեց համակարգային այնպիսի խնդիրներից, ինչպիսիք են երեխաների անձնական տվյալների պաշտպանությունը, հաշմանդամություն ունեցող տնային կալանքի ներքո գտնվող երեխաների կրթության ապահովումն ու երեխաների հանդեպ բռնության կիրառումը։ Սովորաբար երեխայի նկատմամբ բռնության վերաբերյալ խոսելիս մենք շեշտադրում ենք ֆիզիկական բռնության ոլորտը, մինչդեռ շատ կարևոր է պատշաճացիավորել նաև երեխայի նկատմամբ հոգեբանական և ընդհանրապես բռնության այլ տեսակներին առնչվող խնդիրները։ Ուզենամ հատուկ արձանագրել, որ իրավասու պետական մարմինները և հատկապես նաև, եթե խոսքը դպրոցական կրթությանն է վերաբերում կամ նախադպրոցական կրթությանը, դասավանդման պրոցեսում ներգրավված անձինք պետք է տիրապետեն բավարար հմտությունների, թե բռնության դեպքերը կանխարգելելու, թե ընդհանուր առմամբ խնդիրները հասցեավորելու տեսանկյունից։ Մեր երկրում ամենալուրջ խնդիրներից շարունակում են մնալ խնամակալության և հոգաբարձության մարմինների ոչ պատշաճ հմտությունները, համակարգն ամբողջապես բարեփոխվելու կարիք ունի, նշեց Անահիտ Մանասյանը։ Նա անդրադարձավ նաև բուլինգի հարցին, որը լուրջ խնդիր է թե ամբողջ Հայաստանում, թե դպրոցական ուսումնական հաստատություններում։ Խնդրին անդրադարձավ նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության ներկայացուցիչը, ընդգծելով, որ ներկայում մեր երկրում բուլինգն իրավական ձևակերպում չունի։ Այդ նպատակով հանրային քննարկման է ներկայացվել երեխայի իրավունքների և երեխայի պաշտպանության համակարգի մասին նախագիծը։ Առաջին անգամ տրվում է բուլինգի սահմանումը։ Ինչպես նաև նույն օրենքում նշվում է պետության պոզիտիվ պարտականությունը պաշտպանելու մարդկանց բուլինգից և նաև կատարելու այդ անձանց սոցիալական վերականգնման նաև հոգեբանական աշխատանքներ։ Անչափահասների շրջանում թմրանյութերի ապօրինի շրջանառության մասին խոսելիս էլ ուժային կառույցի ներկայացուցիչը նշեց, որ 2019 թվականին արձանագրվել է 9, 2020-ին 3, 2021-ին 7, 2022-ին 6, 2023-ին 10, իսկ 2024 թվականին 7 դեպք։ Այս պահին ոստիկանությունում թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ կապված անչափահաս հաշվառված չէ։ Ինչ վերաբերում է երեխաների իրավունքների և բարեկեցության պաշտպանությանն ուղված իրավական և ինստիտուցիոնալ շրջանակների ընդլայնմանը, ապա Հայաստանը վերջին տարիներին զգալի առաջընթաց է գրանցել։ Լսումների ընթացքում անդրադարձ կատարվեց նաև երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում իրականացված օրենսդրական բարեփոխումներին։ Ամփոփելով շուրջ 5 ժամ տևած լսումները, Ռուստամ Բաքոյանը վստահեցրեց, որ բարձրաձայնված հարցերը կդիտարկվեն ըստ պատշաճի։ Ռուսաստանի նախագահը խորհրդակցություն է անցկացրել պաշտպանության նախարարության ղեկավարության ռազմարդյունաբերական համալիրի ներկայացուցիչների և հրթիռային համակարգեր մշակողների հետ։ Վլադիմիր Պուտինն անդրադարձել է օրեշնիկ անունը ստացած գերձայնային հրթիռին, որով ռուսական ուժերն օրերս հարվածել են Ուկրաինայի Դնեպր քաղաքին։ Կրեմլի ղեկավարը շնորհավորել է ներկաներին հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ։ Նա հավելել է, որ օրեշնիկը հին խորհրդային համակարգերի արդիականացման արդյունք չէ, այլ ամբողջովին ժամանակակից զենք է։ Ինչպես արդեն ասվել է, կշարունակ
շարունակ ենք փորձարկումները, այդ թվում մարտական պայմաններում կախված անվտանգային սպառնալիքների բնույթից։ Առավելևս, որ այդպիսի համակարգերի պաշարներ ունենք, մանրամասնել է Պուտինը։ Այսօր այս հրթիռներին հակազդելու միջոցներ աշխարհում չկան, նշել է նա, հավելել. Ռուսաստանը նմանատիպ այլ համակարգեր էլ ունի, որոնք պետք է փորձարկվեն։ Հանդիպման ժամանակ ռազմավարական հրթիռային ուժերի գլխավոր հրամանատարը նշել է, որ հեռահարության շնորհիվ օրեշնիկ հրթիռները կարող են հարվածել թիրախների ամբողջ Եվրոպայում։ Զենքի այս տեսակի զանգվածային օգտագործումը համեմատելի կլինի միջուկային զենքի օգտագործման հետ, եզրափակել է Սերգեյ Կարակաևը։ Ռուսական նոր հրթիռի կիրառման ֆոնին Ուկրաինայի նախագահը պաշտպանության նախարարին հանձնարարել է հանդիպումներ անցկացնել Կիևի գործընկերների հետ և քննարկել հակաօդային պաշտպանության լրացուցիչ համակարգեր ձեռք բերելու հնարավորությունը։ «Մեզ այնպիսի համակարգեր են պետք, որոնք ի վիճակի են պաշտպանել մարդկանց նոր ռիսկերից», հավելել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նա մեղադրել է Մոսկվային խաղաղության հեռանկարը խաթարելու համար։ Զելենսկին մեղադրել է նաև մի շարք երկրների, այդ թվում Չինաստանին, Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու փոխարեն զսպվածության կոչեր անելու համար։ Դրանց պատասխան Ռուսաստանի կողմից նոր էսկալացիաներ ենք տեսնում, մտահոգություն է հայտնել Ուկրաինայի նախագահը։ Իսրայելական ուժերը վաղ առավոտյան հարվածել են Լիբանանի մայրաքաղաքի կենտրոնական տարածքներին, Բեյրութում քաղաքացիական շինություններ են վնասվել, հայտնի է տասնյակ զոհերի և վիրավորների մասին։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Հարձակման են ենթարկվել նաև մայրաքաղաքի արվարձանները։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ թիրախում են եղել Հզբոլահի օբյեկտները։ Լիբանանի առողջապահության նախարարության տվյալով երկրում էսկալացիայի հետևանքով զոհերի թիվն արդեն հասնում է 3700-ի, վիրավորների նահատում 15300-ը։ Օտտավան կկատարի միջազգային քրեական դատարանի որոշումը և կկալանավորի Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին, եթե նա այցելի Կանադա, հայտարարել է այդ երկրի արտաքին գործերի նախարար Մելանի Ժոլին։ «Մենք միշտ հավատացել ենք ոչ միայն միջազգային իրավունքի կարևորությանը, այլ բոլորի կողմից այն պահպանելու պարտավորությանը», ասել է նախարարը։ Դատարանի որոշումը կյանքի կոչելու պատրաստակամություն են հայտնել նաև Իռլանդիան, Գերմանիան, Իտալիան, Բելգիան, Նիդերլանդները, Ֆրանսիան։ Օրերս միջազգային քրեական դատարանը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին և պաշտպանության նախկին նախարար Յոավ Գալանդին ձերբակալելու օրդեր է տվել։ Նրանք մեղադրվում են Գազայի հատվածում ռազմական և մարդկության դեմ հանցագործությունների համար։ «2024 թվականի ընթացքում ԱՄՆ սահմանապահ առայության կողմից ձերբակալվել են ավելի քան 110,000 անչափահաս ապօրինի իմիգրանտներ, որոնք փորձում էին մուտք գործել Միացյալ Նահանգներ առանց չափահաս ուղեկիցների»։ ԱՄՆ սահմանապահ ծառայության խոսնակ Քրիստինա Սմոլվուդի փոխանցմամբ ամերիկյան պետական մարմինների կողմից անչափահասները անհրաժեշտ խնամք են ստանում անհրաժեշտության դեպքում բժշկական օգնություն, որից հետո նրանց տեղափոխում են վերականգնողական կենտրոններ։ 2024 թվականին ձերբակալված առանց չափահաս ուղեկցողների անչափահաս ապօրինի միգրանտների կեսից ավելին հայտնաբերվել է հարավային Տեխասում, երկրորդ տեղում Արիզոնան է, երրորդում Կալիֆոռնիան։ Թեև սահմանամերձ գոտում ձերբակալված նման անչափահասների թիվը նվազել է, սակայն խնդիրը շարունակում է մնալ հրատապ։ Սենդա դե Վիդա անունը կրող և միգրանտների համար նախատեսված ապաստարանների տնորեն Հեկտոր Սիլվան անհանգստացած են։ Նման ճամփորդության ժամանակ անչափահասներին լուրջ վտանգներ են սպառնում։ «Հասկանում եմ, որ առկա են բազմաթիվ հանգամանքներ և իրավիճակներ, բայց մի լքեք երեխային, մի լքեք ձեր որդուն կամ դստերը»։ Որոշ ծնողներ պարզապես ուղարկում են իրենց երեխաներին ԱՄՆ, մյուսները փորձում են ուղեկցել իրենց ավակներին վտանգներով լի այդ ճամփորդության ժամանակ, շատերը բաժանվում են Մեքսիկայում չնախատեսված հանգամանքների պատճառով։ Պատկերացրեք, մի գաղթական ընտանիքի առևանգել են կամ թողել առանց դրամի զրկել ամեն ինչից, նրանք էլ որոշել են մնալ սահմանի մոտ», շարունակում է Սիլվան, հավելելով, թե նման իրավիճակներում ծնողները երբեմն դրդում են իրենց երեխաներին միայնակ անցնել ԱՄՆ սահմանը չնայած վտանգներին։ Միացյալ Նահանգների սահմանապահ ծառայությունը զգուշացնում է լուրջ վտանգների մասին, օրինակ այս հոկտեմբերի վերջին ծառայության աշխատակիցները հայտնաբերել ու փրկել էին 4 երեխաների, որոնց մաքսանեն քանցագործները թողել էին միայնակ Ռիո Գրանդե գետի վրա, Լաստանավում։ Ռիսկի մի դիմեք, փոխարեն օրինական կերպով օգտվեք CBP1 հավելվածից Միացյալ Նահանգները մուտք գործելու համար», նշում է Քրիստինա Սմոլվուդը։ Հայտնի է, որ ԱՄՆ օրինական մուտք գործելու չափանիշներին ոչ բոլոր միգրանտներն են համապատասխանում։
Վերջին 1 տարվա ընթացքում Կապանում շինարարական Երուսերին միացել են նաև ազգությամբ հնդիկ շինարարները։ Հայաստանը նրանց համար շոշափելի գումար վաստակելու ընտանիքը պահելու հարմար երկիր է, եւ դրսի հայերին որքան էլ զարմանալի թվա, բայց Սյունիքն աչքի ընկնում նաև թափուր աշխատատեղերի պահանջարկով։ Կապանի բժշկական կենտրոնը վառ օրինակ, 10 տարվա վնասվածքաբանի փորձով ազգությամբ հնդիկ Միտխում Բաբուն մեծ սիրով է ընդունել այստեղ աշխատելու առաջարկը։ Քանի որ այստեղ չեմ աշխատել, այդ հավասարգեր չունեի ես։ Դրան էի սպասում։ Մի երկու ամիս, երեք ամիս տեղ վեցելի մինչ ստանալը, մինչև այդ որ տունը բարը չնստելու պատճառով ես Երևանում Միքայելյանի հիվանդանոց ուրկա։ Այդտեղ որպեսի պրակտիկայի համար գնացի, լիտենամ ոնց են աշխատում, հիստորիաները ոնց են գրում։ ԲԿ-ի համար նախ ամենակարևորն է նոր մասնագետների համալրումը եւ ծառայությունների արդիականացումը, համալրումը։ Ուսամ դուր կգա իրանց տեղի աշխատանքը եւ մեր բնակչությանը էլ ավելի բարձր որակի մուր սպասարկում կարող ենք մատուցել։ Թե ինչու են հնդիկները Հայաստան գալիս հատկապես բժշկական կրթություն ստանալու, Միտխում Բաբուն պարզաբանում է. Հնդկաստանում սովորելը եւ բարդ է, եւ թանկ։ Եթե ուզում ես բարձրակարգ բժիշկ դառնալ, ուսումնառության նախընտրելի պետություններն են Հայաստանը, Ուկրաինան, Ռուսաստանը, Ուզբեկիստանը, ասում է զրուցակիցս։ Դժվար քննություն էր, ու շատ քիչ մարդիկ են էլի ընդունում այնտեղ։ Կարող եմ 2000 հոգի էլի ամբողջ Հնդկաստանի մեջ։ Եթե ուսում ես սովորես վճարովի, դա շատ թանկ է նստում էլի։ Այսինքն ոսկը գնում եմ մոտ մի 30-40,000 դոլար տարեկան վարձը։ Հայերեն սովորելը բուհում, սիրել հայկականը, ընդունել երկիրը իր տանպես, հատկապես որ կինն էլ հայ է, հնդկական ռեստորանում են առաջին անգամ հանդիպել, ծնվեց հայ հնդկական սերը, այժմ երկու բալիկ ունեն։ Կրոջ ծնունդներ ուսում էր մի տեղ նշել, տեսար վանը հնդկական ռեստորան է, դանց համար էլ էր հետաքրքիր էլի, դեռ համար հետենց եկավ էլի ռեստորան, այդտեղ ծանոթացար մենք։ Բժիշկ Բաբուն Հնդկաստանում որպես վնասվածքաբան ու վիրաբույժ 10 տարի աշխատել, ապա համավարակից հետո տեղափոխվել է Հայաստան։ Հենց այդ ժամանակ էլ սկսեց աշխատանքի փնտրտուքը։ Իհարկե, Հնդկաստանի բժշկական կենտրոնների համեմատ այստեղ շարժն անհամեմատելի է, ասում եմ։ Մենք առավոտը մի 5-6-ի գումերն են սկսում, որպեսի հասնեմ էլի մինչև 10, արդեն վիրահատություններ բացնում եմ, հետո ամբուլատորի վաններին են նայում։ Հետել մի 40-50 տենց հանակը։ Հնդիկ վնասվածքաբանի խոսքով Կապանի բժշկական կենտրոնը հագեցած է անհրաժեշտ սարքավորումներով։ Վիրահատարանն արդեն մասնագիտական աչքով զննել է, բոլոր հարմարությունները կան, ասում է։ Երթմանը հավատարի մոտ արերկրացի մասնագետը իր ամբողջ փորձն ու գիտելիքները կներդնի Կապանի բժշկության մեջ մարդկանց բուժելու և օգնելու պատրաստակամությամբ։ Հիմա որոշել ենք, եթե այստեղ լավ ստացվի, կտեղափոխենք էլի ընդանիքով, այտենց ենք որոշել։ Գավառի գեղարվեստի դպրոցում տորքի որդեգրում ծրագիրն ամփոփվեց Գորգի Կտրման հանդիսավոր արարողությամբ։ Այն իրականացվել է ժողովրդական արվեստի հանգույց հիմնադրամի կողմից, Գավառի գեղարվեստի դպրոցի նախաձեռնությամբ և Գավառի համայնքապետարանի աջակցությամբ։ Ոգևորված ենք եւ շնորհակալ, որ այս ժամանակահատվածում դուք ձեր հնարավորությունները նաև ներդրեցիք, որպեսզի մեր համայնքում վերականգնվի այս կարևոր գորգարվեստի սկսած վերականգնումից մինչև արդեն ստեղծման աշխատանքների ամբողջ պրոցեսը իրականացնելու համար։ Գավառի համայնքապետարանը միշտ պատրաստ է, հատկապես այն մասնագիտությունները, որոնք մոռացության են մատնվում, որոնք պահպանման կարիք ունեն, հնարավորության սահմաններում միջոցներ հատկացնի, որպեսզի և մեր երիտասարդները կարողանան հաղորդակցվել և ընդհանրապես դառնա սա նաև միջոց, որպեսզի նաև մեր մասնակիցները կարողանան նաև որոշակի ձեռներեցությամբ զբաղվել։ Ես երախտավարդ եմ մեր համայնքներու նվիրված անձերուն, ղեկավարներուն և նաև մեր անձնագազմին ամենակարևորը այդ ստեղծագործական բանի մեջ մտնելն է, հոգեկան վիճակի մեջ նաև, որտեղ ինքը հանկույց է, ասենք փանկոր չէ, նուրբ կործ է, և մեզի արիք կուտա ոչ թե միան կողքեր ստեղծել, այլ միաժամանակ ընթացքին մենք ավելի բավարարված կսկանք, և թե անձնապես
թե հավաքական ծեվով։ Ծրագրի շրջանակներում Գավառ համայնքում գործող մշակույթի տների ու արվեստի դպրոցների կերպարվեստի ուսուցիչներ, սաներ ու գորգագործությամբ հետաքրքրվածներ ստացել են հայկական ավանդական գորգագործության մասին տեսական և գործնական գիտելիքներ։ Անվճար դասընթացները տևել են 4 ամիս։ Դասընթացավար Լիլիթ Պերոգլյանը մասնակիցներին սովորեցրել է գորգագործության տեխնիկան, միասին ուսումնասիրել են հայկական ու հատկապես մեր տարածքին բնորոշ զարդանախշերը, դրանք կիրառել իրենց աշխատանքներում։ Ծրագիրը կարող ենք համարել ստացված, քանի որ այն իրականացվել է Գավառի գեղարվեստի դպրոցում, բայց ոչ միայն դպրոցի համար։ Այստեղ մենք հավաքել ենք Գավառ քաղաքի և հարակից գյուղերի 15 մասնակիցներ, որոնք ներկայացնում են 8 արտադպրոցական կազմակերպություն։ Այսինքն վերապատրաստված, ուսուցված մասնակետը կարող է իր կազմակերպությունում գիտելիքը փոխանցել աշակերտներին։ Առաջին գորգը կտրելու պատիվը շնորվեց իր աշխատանքն առաջինը ավարտած մասնակցին՝ Սարուխանի արվեստի դպրոցի կերպարվեստի ուսուցչուհի Նազիկ Կարապետյանին։ Հանդիսավորությամբ կտրվեց նաև ամենակրտսեր գորգագործի գեղարվեստի դպրոցի սան 10-ամյա Նելի Խլոյանի և մնացած մասնակիցների աշխատանքները։ Մեր նպատակը այն եղած է, որ մենք գայծ տանք 10-ամյակների վեր, մենք գործեր ենք մեկ պատճառով կամ մյուս պատճառով մեր ավանդական ուրեմն և շատ առողջ ասենք արհեստները, սա մեր ավանդույթն է, և շատ ճիշտ է, որ այս առաջին հուցը ասենք պետք է մնա հավաքական բանի մեջ։ Տորքի որդեգրում ծրագրով համագործակցությունը Գավառ համայնքի հետ չի ավարտվում, երկ կողմ պատրաստակամությամբ այն կշարունակվի, նպաստելով արվեստի այս տեսակի զարգացմանը, վստահություն հայտնեց Լևոն Տեր Պետրոսյանը։ Հունիսի 29-ին գիշերվա ժամը 2:10-ին Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանություն ստացվել էր հաղորդում, որ շտապօգնության խումբը գլխուղեղի վնասված և տրավմա ախտորոշման Բագրատունյաց փողոցից բուժօգնության է տեղափոխել 45-ամյա Գառնիկ Ավաքյանին։ Ոստիկանության Շենգավիթի բաժնից մեկնել էր օպերատիվ խումբ, ձեռնարկվել էին անհետաձգելի միջոցառումներ։ Տուժած տղամարդն ի վիճակի չէր հաղորդում տալու, իսկ ժխտող հանգամանք, որտեղի ունեցածը դժբախտ պատահար է, չհայտնաբերվեց։ Հուլիսի 2-ի առավոտյան ժամը 5-ին հիվանդանոցից ստացվեց նոր հաղորդում։ Վերակենդանացման բաժանմունքում Գառնիկ Ավաքյանը մահացել էր։ Նույն օրը Ստորենքի Շենգավիթի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի սպանության հատկանիշներով նախաձեռնվեց քրեական վարույթ, նշանակվեց դատաբժշկական փորձակնություն։ Հոկտեմբերի 15-ին ստացված դատաբժշկական եզրակացությամբ պարզվեց, որ տղամարդու մահը ոչ թե պատահմամբ ընկնելու, այլ ֆիզիկական ներգործության հետևանք է։ Նախաքնությունը նորթապ ստացավ։ Քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները ստացան օպերատիվ տեղեկություն, որն իրացրին Շենգավիթի քնչական բաժնի ծառայողների հետ։ Վարույթային գործողությունների արդյունքում ձեռք բերվեցին փաստական տվյալներ, որ հունիսի 29-ին Երևանի Բագրատունյաց փողոցում Գառնիկ Ավաքյանին հարվածներ հասցրել և կյանքի հետ անհամատեղելի մարմնական վնասվածքներ էր պատճառել նույն փողոցի բնակիչ 43-ամյա մի տղամարդ։ Նոյեմբերի 19-ին նրա նկատմամբ սպանության հատկանիշներով հարուցվեց հանրային քրեական հետապնդում։ Հաջորդ օրը նոյեմբերի 20-ին քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները Երևանի Սողոմոն Տարոնցու փողոցում նրան ձերբակալեցին և ներկայացրին Շենգավիթի քնչական բաժին։ Դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, նա տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում ստացված տեղեկությունը Մրգաշատ գյուղի 52-ամյա բնակչի վերաբերյալ էր։ Տեղեկության համաձայն տնամերձ հողամասի տաղավարում Մրգաշատին դմրանյութ է պահում։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Տաղավարում կատարված զնությամբ հայտնաբերվել են կանեփանման զանգվածով 2 փաթեթ ընդհանուր 70 գրամ։ 52-ամյա տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը անձնական օգտագործման համար կանեփից պատրաստված դմրանյութ է։ Նոյեմբերի 13-ին Արմավիրի քրեական ոստիկանները տեղեկություն էին ստացել, որ Շահումյան գյուղի 54-ամյա բնակիչը տանը և կիտորժանդակ շինությունում թմրանյութ է պահում։ Տեղեկությունը ստուգելու նպատակով քրեական ոստիկանները Վաղարշապատի համայնքային ոստիկանների հետ այցելել են տղամարդու տուն։ Շահումյանցին խոստովանել է, որ ունի մարիխուանայի նմանվող զանգված և պատրաստ է ներկայացնել։
Նույն օրը Արմավիրի քրեական հետախույզները նմանատիպ մի տեղեկություն էլ ստացել են Էջմիածնի 50-ամյա բնակչի վերաբերյալ։ Վաղաշապատի համայնքային ոստիկանների և քրեական ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ տղամարդը խոստովանել է, որ ունի չորացված զանգված, որը պատրաստել է իր աճեցրած կանեփից։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում տղամարդու տանը կատարված զննությամբ հայտնաբերվել է 15 կիլոգրամ 360 գրամ կանեփանման զանգված։ Դանտերը հայտնել է, որ հայտնաբերված մարիխուանա է պատրաստել է անձնական օգտագործման համար։ Նոյեմբերի 14-ին մի տեղեկություն էլ ստացվել է Զարթոն գյուղի բնակիչ 49-ամյա տղամարդու վերաբերյալ, ըստ տեղեկության նա պահում է թմրանյութ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել է զննություն։ Հիշյալ անձի բնակության հասցեում հայտնաբերվել է 104 գրամ կանեփանման զանգված։ Նա հայտնել է, որ թմրանյութը պատրաստել է իր աճեցրած կանեփից անձնական օգտագործման համար։ Նույնաբնույթ տեղեկություն էր ստացվել նաև Զարթոն գյուղի 59-ամյա բնակչի վերաբերյալ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա տանը հայտնաբերվել է 42 գրամ կանեփանման զանգված։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության տարածքային բաժիններում վերջին օրերին ևս արձանագրվել են ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձման դեպքեր։ Մասնավորապես բացատրական աշխատանքի շնորհիվ կամավին հանձնվել է 15 ինքնաձիգ, 44 ատրճանակ, 142 նռնակ, 53 հրացան, տարբեր տրամաչափի 14027 փամփուշտ և 319 այլ զինամթերք։ Կրկին հորդորում ենք կամավոր հանձնել ապօրինի պահվող զենգզինամթերքը։ Հիշեցնենք, նման դեպքերում անձնազատվում է քրեական պատասխանատվությունից։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացատրական աշխատանքն այս ուղղությամբ հետևողականորեն շարունակվում է։